Պարոն Ֆիդանյան, բյուջեի մասին հարցս արձագանքի ժամանակ կտամ, բայց հիմա ուզում եմ առիթ օգտագործեմ, որ ձեզ էլ հնարավորություն տամ անդրադառնաք մի թեմայի, որը ժամանակ առաջ մեծ աղմուկ բարձրացրեց, խոսքը անձնագրերի վավերականության ժամկետի փոփոխությունն է ու մեր համակարգացիներից շատերի մոտ միգուցե նաև ինֆորմացիայի ամբողջական ինֆորմացիայի բացակայության պատճառով որոշակի մտահոգություններ առաջացան։ Ու նաև պատճառներից մեկ այն էր, որ հիմնավորումները, որ ներկայացված էին, հստակ չէին նշվում, խղում էր արվում ուղղակի նախարարական կոմիտեի հանձնարարականի կատարելու։ Ես խնդրում եմ ներկայացրեք, ինչ է արվելու, ինչ նպատակով, ում վրա է տարածվելու և ինչ այլ ընտրանքային տարբերակներ կան։ Շնորհակալություն։ Լավ, շնորհակալ եմ հիրավի բարձրացրած հարցի համար։ Արդեն բազմիցս այս հարցին անդրադարձել ենք, այդուհանդերձ այո, ես եւս նպատակահարմար եմ համարում մեկ անգամ եւս անդրադառնալ դրան։ Խոսքը վերաբերում է բացառապես հին նմուշի 1921 որոշմամբ կառավարության նախատեսված անձնագրերին։ Իդեպ, սա ընդհանրեն նախագիծ է, որը դրվել է շրջանառության եւ հանրային քննարկման, ինչը նշանակում է, որ դեռ գտնվում է քննարկման փուլում։ Նպատակը ինչու՞ն է կայանում։ Ինչպես արդեն զեկույցիս ընթացքում ներկայացրեցի, ոստիկանության կողմից, նաև մեր այլ գործընկերների կողմից ներկայումս ակտիվ քայլեր են ձեռնարկվում, որպեսզի կարողանանք 2022 թվականի ավարտին կամ 2023 թվականի սկզբին ներդնել կենսաչապական տվյալներ պարունակող լիովին նոր համակարգ, ինչը հնարավորություն կընձեռի մեզ անցում կատարել կենսաչապական տվյալներ պարունակող անձնագրերի տրամադրմանը։ Հիմա կասեք, ինչ առնչություն ունեն այս երկու հանգամանքներն իրար հետ։ Այդպիսով մենք փորձենք անելու մեր հանրությանը տրամադրել բացառապես կենսաչապական տվյալներ պարունակող անձնագրեր, այսինքն հին 821 նմուշի անձնագրերը պետք է հետս հետե դուրս գան շրջանառությունից։ Եվ եթե մենք պատկերացրեք 2022 թվականին դեռևս տրամադրենք 10 տարի վավերականության ժամկետով հին նմուշի անձնագիր, մենք ստիպված ենք նելու մինչև 2032 թվականը առնվազն կիրառել և Հանրապետությունում շրջանառել հին նմուշի անձնագրերը։ Այս փոփոխության նպատակը բացառապես այդ հանգամանքով է պայմանավորված։ Նաև մեկ այլ հանգամանքի ցանկանայի անդրադառնալ, բազմիցս շրջանառվում էր նաև այն թեզը, թե այս կերպ մենք խախտում ենք որոշակի միջազգային պայմանագրեր։ Պետք է փաստեմ, որ ոչ, չենք խախտում։ Ինչու? Որովհետև ունենք այլ ընտրանք։ Այսօր ևս շարունակում են տրամադրվել կենսաչապական անձնագրերը 10 տարի վավերականության ժամկետով։ Խոսքը այդ անձնագրերին չի վերաբերելու, այն վերաբերելի է լինելու բացառապես հին նմուշի 821 որոշմամբ սահմանված անձնագրերին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Ֆիդանյան, և կոնկրետ բյուջեի հետ կապված, որը էլի անձնագրերին է վերաբերվում, այստեղ որ նշվում է արդյունքային չափորոշիչները, օրինակ տրված նախկին նմուշի անձնագրերի քանակը և տրված կենսաչապական կողմնորոշիչներ պարունակող անձնագրերի քանակը, հիմա տեսեք, 2021 թվականի սպասվող թիվը կենսաչապական անձնագրերի 12800 է, հաջորդ տարվա համար այդ թիվը մնացել է նույնը, մինչդեռ 21 թվականին 20 թվականի համար մոտ 30%-ով աճել է։ Նույնը նախկին նմուշի անձնագրերն են, 405600 այս տարի է սպասվում, նույն քանակի հաջորդ տարի, բայց 2019-ի համեմատ որոշակի աճ կա։ Ուզում եի հասկանալ, ինչով է պայմանավորված, սա զուտ մեխանիկական ցուցանիշը հաջորդ տարվա համար նախատեսված թիվը, և մեկ էլ կխնդրեի նախորդ հարցի հետ կապված, եթե մենք գնում ենք դեպի կենսաչապական անձնագրերի տարածում, արդյոք կենսաչապական անձնագրերի տրամադրման վճարների հետ կապված որոշակի փոփոխություն լինելու է, որտեղ մարդկանց այդ գումարի պահն էլ որոշման վրա ազդում մարդկանց մոտ։ Շնորհակալություն, նախ առաջին հարցին պետք է փաստեմ, որ այս ցուցանիշները մենք տրամադրել էինք մի փոքր ավելի վաղ, նախատեսվում է ամբողջական վերանայում, հատկապես 2023 և 24 թվականների ընթացքում, ինչու, որովհետև ինչպես արդեն նշեցի, այլևս 23-24 թվականներին հին նմուշի անձնագրեր նախատեսում ենք չտրամադրել։
հաջորդ տարվանից արդեն նախատեսում են կենսաչափական բնույթի անձնագրերի տրամադրումը ավելացնել մոտ 250,000-ի։ Հետս հետ է դրան զուգահեռ նվազեցնելով նաև հին նմուշի անձնագրերի տրամադրումը։ Ինչ վերաբերում է երկրորդ հարցին, այո, վերանայում կարծում եմ այդուհանդերձ կլինի, խոսքս վերաբերում է կենսաչափական անձնագրերի այո այդ գանձվող գումարներին, չեմ կարող ասել այս պահի դրությամ որքան նվազումը կկազմի, դա պայմանավորված է այն հանգամանքով, թե որ ընկերությունը հաղթող կճանաչվի եւ ինչ գին կառաջարկի մեզ այդ անձնագրերի համար։ Շնորհակալություն, մի ճշտում, պարոն Ֆիդոյան, որպեսզի ավելի հստակ լինի։ Այսօրվա կենսաչափականը եւ սպասվող վաղվա կենսաչափականը, դրանք նույնն են, թե ինչ որ տարբերություն կա, որ հասկանանք։ Շնորհակալ եմ։ Եթե մենք դա վերցնում ենք, դիտարկում ենք իրավական առումով, ապա դրանք լիովին նույնն են լինելու։ Սակայն մենք նախատեսում ենք նաև դիզայնի փոփոխություն, նախատեսում ենք նաև edge-երի ավելացում, որը հնարավորություն կընձեռի շատ ավելի երկարաժամկետ օգտագործման հնարավորություն քաղաքացիներին։ Այսինքն տարբերություն կա, շնորհակալություն։ Արմեն Խաչատրյան, հաջորդ Իշխան Զաքարյան, եւս։ Շնորհակալություն, պարոն Ֆիդայան, ինձ մի հարց է հետաքրքիր։ Օրինակ, մարզային ստորաբաժանումներում ոստիկանությամբ որոշ բաժիններում աշխատանքի ծառայողությունը ավելացել է վերջին 10 տարում մոտ 4-5 անգամ, իսկ վերջին 1 տարում բաժիններ կա, որ ավելացվել է 2-3 անգամ։ Արդյոք նախատեսվում է հաստիկների ծառայողության վերլուծություն անել եւ հաստիկներ տրամադրել։ Օրինակ եմ ելում։ Մինչև պատերազմը Գորիսի ոստիկանության բաժինը կամ կապանի ունեցել է X թվով ծառայողների հաստիկներ եւ պատերազմից հետո արդեն նրանց մի մասը զբաղված է հենակետերում ծառայություն անելու, սահմանապահների հետ ծառայություն, ամեն վարկյան առաջանում են արտակարգ իրավիճակներ եւ անասելի ծառայողության մեջ են գտնվում, բայց չհաշված 4-5 անգամ վերջին 10 տարում աճել են նյութերի նախապատրաստման ծավալը, որևէ կադրային փոփոխություն չի արվում, այսինքն հաստիկներ չեն տրամադրվում, Գորիսին ընդամենը 1 հետաքննիչ է տրված, որը չի կարելի այս պահին թողնել այդպես, եւ առնվազն 30-40%-ով այս նոր իրադրության պայմաններում պետք է հաստիկների ծավալը քանակ ավելացնել։ Սա մեկ։ Ճանապարհատրանսպորտային պատարների հետ կապված մարզերում կարծում եմ, որ ոչ միայն բալային համակարգի Երևանում կիրառման արդյունավետությունն է պատճառը, որ մարզերում շատ է, այլ վերակարգերի սակավությունը ճանապարհապարեկային ծառայությունների։ Նույն Սյունիքի մարզում քաղաքներ կան, որ օրվա որոշակի ժամերին ընդհանրապես քաղաքում պարեկներ չեն լինում, ոչ թե պարեկներ, այլ ճանապարհապարեկային ծառայություն չի լինում, որովհետև մարդիկ այլ ծառայություն են իրականացնում, ուղեկցումներ, բոլորս գիտենք Տաթև բանը, Կապան Տաթև եւ այլն գեր ծառայաբերված ռեժիմով եւ ուղակի ժամանակ չի մնում, որպեսզի այդ մարդիկ ծառայություն իրականացնեն քաղաքներում եւ սովորական արձանագրություններ կազմեն իրավախախտումների համար։ Իմ կարծիքով վթարների, զոհերի եւ ծանր հետևանքների պատճառը նաեւ այս վերակարգերի սակավությունն է։ Խնդրում եմ միջոցներ ձեռնարկել հրատապ հաստիկների քանակը վերանայելու, ծառայաբերվածություն ուսումնասիրելու և տրամադրելու այդ հաստիկները։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Այո, չեմ կարող չհամաձայնվել ձեր տեսակետի հետ, սակայն պետք է նշեմ, որ հաստիկների տրամադրումը նաև հաստիկների կրճատումը ըստ էության մշտական գործընթաց է ոստիկանությունում։ Բարբերաբար տարբեր ստորաբաժաններում ավելացվում են նոր հաստիկներ, բարբերաբար նաև կրճատվում են։ Ինչ ասել կուզեմ, որ պարբերաբար մեր կողմից իրականացվում է համապատասխան վերլուծություն եւ աուդիտ։ Այլ է հարցը, որ գլոբալ առումով այո, ընդհանուր ավելացման կարիք կա։ Այդ հարցին էլ մենք փորձում ենք հետեւյալ կերպ մոտենալ, ինչպես գիտեք արդեն եւ նշեցի, Շիրակում եւ Լոռու մարզերում շուտով ներդրվելու է պարեկային ծառայությունը, որը կարծում եմ էապես կավելացնի նաեւ ճանապարհային երթևեկության կանոնների նկատմամբ հսկողությունը եւ վերահսկողությունը։ Դրան զուգահեռ պետք է փաստել նաեւ, որ իրականում տեխնիկական հագեցվածությունը եւս էական դերակատարում ունի այս հարցում։ Եվ կոմպլեքս այսպիսի միջոցառումներով նախատեսում ենք որոշակիորեն մեղմել այդ հաստիկների սակավության հարցը։ Շնորհակալ եմ։ Արձագանք ունեք։
շնորհակալություն ուղակի նոր իրադրությամբ ստեղծված պայմաններում, օրինակ Գորիսում, այս պահի դրությամբ ամբողջովին նոր իրադրություն, ամբողջովին նոր իրավիճակ եւ ճանապարհապարեկային ծառայությունների եւ պարեկապահակետային ծառայության եւ հետաքննության եւ նյութերի նախապատրաստման սարսափելի ծառաբերվածություն եւ կարծում օր առաջ պետք է վերանայում անել եւ հաստիկները տրամադրել։ Սա համընդհանուր հայաստանյան process-ների մեջ չպետք է ներգրավել եւ կոնկրետ սահմանային հատվածներում այս խնդիրը պետք է հրատապություն։ Շնորհակալություն։ Ես ասեմ, պարոն Խաչատրյան, որ Զանգեզուրում պարեկային ոստիկանության ներդրումը իհարկե մշակելի ուշ է լինելու, բայց դա էլ ձեր բարձրացած խնդրի, բայց դա չի նշանակում, որ մեր Զանգեզուրում ըստ էության բոլորիս համար ակնհայտ է, ունենք խնդիր, սկսած ուղեկցումներից, վերջացրած անվտանգային այլ ծառաբեռնվածության պայմանավորված։ Եվ կարծում եմ, որ հիմա էլ արժի, որ օր առաջ նախատեսել այնտեղ հասիկային ավելացումներ, եւ եթե պետք է, ուրեմն պետք է նախատեսել նաեւ բյուջեում, կամ եթե խնդիր կա, կարող ենք դա առանձին քննարկման յուրաքանչյուր սարքենք։